Şahbaz Jalaloğlu Guliyev Hayastanum datapartvel e 22 tari azatazırkman. Dilham Gardashxanoğlu Askerov tsmah datapartvats e. 2014-in karvaçar mtats ais 2 zinvaz diversantnerin Adırbejana 3 tari araç araçargum er pohanakel hay gerineri het bolora bolori dimats skzbunkov. Հայկական կողմը համաձայն չէր, որովհետև սրանք մարդասպաններ են եւ նրանք սպանություն են գործել, իսկ Ադրբեջանում գտնվող գերիները ոչ եւ հետեւաբար այդ մարդկանց հնարավոր էր եվրոպական դատարանի միջոցով հետ բերել։ Օրեր առաջ Իլհամ Ալիևը նորից է առաջարկել բոլորը բոլորի դիմաց սկզբունքը այս անգամ փոխանակելու նոր գերիներին։ Ալիևին հիմա պետք է որ այդ երկու դիվերսանտին էլ հետ բերի եւ նա ծմահ լինելու է Ադրբեջանի հերոս։ Բոլորը բոլորի դիմաց սկզբունքը առաջարկեց նաև հայկական կողմը։ Մեր արտգործնախարարը փակագծեր չի բացում։ Գերիների փոխանակման համար կա Հայաստանի, Ադրբեջանի ու Ռուսաստանի ղեկավարների անձնական հանձնարությունը։ Հստակեցված չէ, ինչ են նշանակում գերիների փոխանակում եւ ովքեր են այդ գերիները, ինչ ժամանակահատվածում են փոխանակում այդ գերիները։ Ռազմական փորձագետի համար մշուշոտ են թե պաշտոնական հայտարությունները, թե առաջարկված սկզբունքը։ Նախ պետք է հասկանալ հակառակորդը ում է գերի անվանում։ Նրանց համար գերիներ են Գուլիևն ու Ասկերովը, որ զինված մտել էին քարվաճար իբր հարազատի գերեզմանին այցելելու, բայց պատահաբար մարդ են առևանգել ու սպանել։ Ադրբեջանը գերի չի համարում հայ խաղաղ բնակիչներին, որ իրենց ձեռքում են հայտնվել հողերը հանձնելու որոշումից հետո։ Ադրբեջանցիները ինչ են ասում, ասում են, որ իրենք գերեվարվել են ադրբեջանական տարածքում, այսինքն իրենք չեն համարվում ռազմագերի ըստեյության, իրենք համարվում են սահմանը ոչ օրինական խախտած անձին։ Արդյոք բոլորը բոլորի դիմաց սկզբունքը կգործի նաև այս մարդկանց դեպքում։ Փորձագետը այսպիսի շատ հարցեր ունի, որոնց պատասխանը չի գտել երրակողմ հայտարարության մեջ։ Ամեն ինչ կախված էր փաստաթղթից։ Չկար այն կետը, որտեղ որ պետք է սահմանվեր գերիների վերադարձի ժամկետը։ Այնտեղ հապճը որոշված էր, կոնկրետ ժամանակահատվածում նշած էր հողերի, այսպես ասած, հանձնման գործընթացը։ Պաշտոնական տվյալներով Ադրբեջանում կա 60 գերի, 40 բռնի անհետացած անձ, թվերը գիշեր-ցերեկ թարմացվում են։ Քանակի անձանց վերադարձի հարցերը դատախազության իրավասություններից դուրս են։ Մեր խնդիրը հիմնականում արձանագրված փաստերին արձագանքներն է քրեա իրավական դաշտում։ Այս օրերին դատախազությունը բազմաթիվ ցավոտ դրվագներ է ներկայացնում, թե ինչ կարող է լինել մերոնց հետ թշնամական երկրում հայտնվելուց հետո։ Հայ ռազմագերիների, ինչպես նաև քաղաքացիական անձանց նկատմամբ իրականացվում են խոշտանգումներ, իրականացվում են նրանց արժանապատվությունը նվաստացնող որոշակի գործողություններ, սպանություններ։ Այդ զինծ ծառայողներին, որոնց որ ժամանակի ընթացքում գերեվարել են, դիրքերից գողացել են եւ այլն կամ ոլորվել հայտնվել են այն տարածքներում, համարվում են հանցագործներ։ Միջազգային գործընկերներին ուղարկում են հանցագործությունների մասին աղաղակող ապացույցներ։ Եթե դրանք անհերքելի համարվեն, հնարավոր կլինի քրեական հետապնդում սկսել ադրբեջանցիների նկատմամբ։ Դրա համար է, որ մենք դանդաղ շտապելու, այսպես ասած, քաղաքականությամբ ենք առաջնորդվում, այսինքն ոչ թե հիմքում քաղաքական կամ այլ նպատակներ հետապնդելն, իսկապես քրեական վարույթի շրջանակներում ամբողջական պրոցեսը իրականացնելն է։ Փորձագետները տպավորություն ունեն, թե միջազգային կառույցներն էլ լվանում են ձեռքերը, ընդամենը հղում անելով քաղաքական պայմանավորվածությանը։ Այս պայծառությամբ մենք ժամկետում ենք մինչև ամսի 4-ը, այսինքն վաղը, որ Ադրբեջանը պետք է ներկայացնի կոնկրետ անձանց վերաբերյալ մանրամասն փաստարկված տեղեկատվություն։ Ովքեր են կիրառելու Ադրբեջանի նկատմամբ միետի սահմանած անհապաղ միջոցները։ Եվրոպական դատարանը 3 վերացրել է Թուրքիայի դեմ կայացրած միջանկյալ միջոցը, հայտնում է միետում մեր ներկայացուցիչը։ Հայաստանը գանգատը ներկայացրել էր պատերազմի օրերին, որ Թուրքիան չօգնի փոքր եղբորը։ Աննա Հովանիսյան, Գանե Մովսիսյան, Մուշեղ Սիմոնյան եւ Վաչե Մատինյան, Հայլուր։